Մեր հարևանները ռեմոնտ են անում, բայց շատ արագ են անում, որը շատ է դուրս գալի, շատ սիրուն են սարքում։ Այստեղ արդեն բերել են լույսերը դնեն, երեկ եկան համատիրությունից ասեցին։ Սրանք պետք է սարքեն, լիֆտերի մեջ կամերա պետք է դրվի։ Արդեն որ տաք էլ ընկել է, գործողությունները կատարում են։ Նո հետո արդեն հավաքարարները, մաքրողները կմաքրեն, կսկսենք ամսական վճար վճարել։ Սխմել եմ, հեսա, հա։ Հա, ոնց է, հա։ Հա, բալա ինչ ենք վերցրել։ Մի քիչ անձրև ա գալի, բայց ինչ արած։ Մինչև այնտեղ ենք եթում, էլի։ Մի փոքր անձրև ա ուղղակի։ Էլ ավտո որ վերցրինք, պետք է ամբողջ Դավթաշենը ֆրանկ որ եթանք այնտեղ։ Որ անուշ հոտ ա գալի կողքիցը, արդեն հասել ես։ Իսկական խաշուդողի բանը, սեզոն ա։ Իսկական խաշուդողները անձրևի տակ են գալի։ Էս որտեղ էիք դուք։ Ավտոյի մեջ էիք։ Մեքենայի մեջ էի։ Ալուս ինքն է։ Ոնց է էս։ Ես էլ ասում եմ խաշուդողները։ Բարև, բարև։ Բարև Սիրուն ջան, բարև ցավոք։ Ես էլ ասում եմ խաշուդողներն այն դա բանը, ավտոյով չեն գա, տաքսիով կգան։ Ես մտածեցի, որ դուք ոտով եք գալու։ Հա, դե, ճիշտ ասած, իջանք ավտո, ասենք անձրև ավտո վերցենք, իրեն։ Լավ, հեսա, տենանք որն է մեր սենյակը։ Հա։ Արի, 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 արի։ Արի, արի, արի։ Խաշի հոտ գալիս է։ Ո՞վ ա ճանաչում այս աղջկան։ Բեմերի ցանկում։ Հեսա այսօրվա վիդեոյի մեջ կլինի։ Երեխեքի հարսանիքին ինքն էլ ա ծաղկացրել։ Այո, այո, շատացրեք։ Ալինա, ինչ ազգանունդ ոնց է։ Ավետիսյան։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կամաց-կամաց ոնց որ սեղանն ակտիվանում է։ Գորշ չունես էս երկու օրը։ Տեսա։ 13-ին։ Լավ է, սիրուն առիթ էր։ Այո, այո, մի քիչ հարսանիք ներծրել, որ գա ուրախ չէ տրնդեզը, ամսի 13-ին։ Տրնդեզը։ Ճիշտ է, արդեն տրնդեզը։ Առիթ հա, ստեղծենք, որ ուրախացնենք։ Այո։ Ինչ հովիսի մանր սոխաներ մոտ այսքան ամեն սոխի։ Ստե բանը, բայց ոնց անում ես ստե մանր։ Մանր են հավաքում։ Ջերմոցի, հա։ Մեծ սիրուն է։ Էս լավ է։ Մեկ մեսի շատ, էս սխտորը տեղ։ Այն մի կողմ, էս կողմը կա, այն կողմը դրեք։ Հա, շարոտ ենք, իրիկուն եթանք ձուկ ուտելու մեր բարեկամների։ Իրանք պարան չգան։ Ծանր է դեր վիճակը։ Ծանր է։ Էս երկու օրը պետք է Իրանց վիճակն է ծանր լինելու ավելի։ Նոր նայում էի, այսօր կառնենք տոմսը։ Բայց նայենք որտեղով կլի։ Երևի Վարդանին պրյամո ճամփենք, մենք ընկնենք քյուշեկը։ Եթե մենք երևի մի քիչ մանգանք։ Չգիտեմ, տաք երկրներ։ Չգիտեմ ինչքան տաք կլինի։ Ու չգիտեմ ինչքան։ Այնտեղ, հա, այնտեղ տաք հա, 20, Մեր մոտ տաք հա։ 20-ից ավել է։ 18, 18, են մարդիկ։ Դե հա։ Դե հա, մարդկա լողանում է, մարդկա ձմեռը 10 աստիճան տաք է։ Նոր այնտեղ էր ինքս, հա, մեկին էլ տենում, վայ, մերով։ Օրքուրի աղջիկը որտեղ ապրում, Հայաստան։ Հա, Նոր Գեղ, Նոր Հաճն, Նոր Գեղ։ Դե բարև ենք իրան։ Ով էլ Օֆելիա, բարև։ Բարևում եմ բոլորը քեզ։ Բարևներ, Այն օրը շատ բարևներ։ խոսեցի, շատ հավանում է, շատ ասում շատ լավ ընտանիք Այո, են, այո, բոլորին շատ մերսի։ Հատակ ճանաչում եմ։ Կանչենք կան հեսա։ Ասում ես շատ վաղ Հին հետևող։ Բա, ուրեմն քեզ էլ երգելուց տեսած կլինի։ Ասում այդպես է։ Քեզ ոնց են գտնում երգչուհի։ Instagram-ով թե զանգով։ Instagram-ով, ասենք, ու ասենք, հիմա ես միտեղ օրինակ հարսանիք որ երգել էի, իրանք ման էին եկել, գտել էին, հեռախոսաչերեզով էլի, որ գնաց կնոնք։ Քո հեռախոսը թաքուն է։ Հա, որ գտել էին, բայց արդեն տեղադրեմ էլի, որ իրանք էլ իմանան, որ Instagram-ում լինի, անմիջապես Լավ, Instagram, հաստատել։ Instagram կդնենք, էս է, Հա, կա։ որ անկյունում դնեմ։ Ասես մատով ցույց տուր։ Որտեղ ուզես, աջ, ձախ, աջ։ Մատը որ անկյուն դնես։ Բա, լավ երգչուհի։ Կա է վիդեոների մեջ։ Հա։ Հեսա կամաց կամաց։ Կամաց կամաց գցում ա։ Չնայած այս վիդեոն արդեն նայողները տեսած կլինեն։ Երևի մի 4-ը կտորից կլինի։ Շատ սիրուն նկարած։ Մի 5 ժամ նկարած ենք։ 5 ժամից հո լրիվ չեմ կարող, երգերը բռնում եմ։ Ա, երգերը Հա, Արամեի երգերն ա, շատ երգեր կան։ Իմ երգը կա։ Քո երգներ կա, բայց հələ չեմ անում, բռնում ա թե չէ։ Ես կկտրում եմ, ասենք որ բան անում, ասենք մի հա, բառերով կտրում եմ էլի։ Օրիգինալը բռնում ա։ Հա, կարևոր կա։ Բայց բան ա, բայց նենց եմ անում, սենց կտոր-կտոր եմ անում, իմ միջոցով ժողովրդին ասել կներեք, որ տես երգերը կտոր-կտոր անում։ Կամ պիտի չդնես, կամ պիտի դնես կտոր-կտոր։ Դե հա, ժողովուրդ, եթե ուզում եք նայեք, պիտի տենց գոնե կտոր-կտոր նայեք, որ նայեք, որ հա, Որ սիստեմը չի հասկանում, էլի երգը ումն ա, տես չի բռնում։ Դե հիմա եմ որ ասում եմ, մի քիչ էս Դե բեր։ մի քիչ այն գլխից։ Բան ինչ կրկր Խմողն եմ, չէ, հայտնի։ Խաշ առանց արաղի չի լինի։ Տնից Ահա, լավ է, շոմակ Այդպես դրեք տղամարդ։ Տատին էլ ա տենց ասում, մի անում ես, բաշխի եմ տակ։ Բայց ես չեմ ուզում միս, ես միսով չեմ ուզում։ Դեր հապսեիդ մեջ է։ Ոչ, մեկը պետք է անես, ուզես չուզես, Վարդան ջան։ Մսով էինք, թո մի հատ մեծ մսով կա։ Քավոր գոուր ես։ Քավոր ջան։ Ես քո ցավը տանեմ, գնա Գուգո ջան։ Ես էլ չէ, չէ, ես մեծ միսով չեմ ուզում։ Լինի մի հատ առանց միսի բերեք։ Արդեն բերել ենք, չեմ Հա, լավ, լավ։ Ոչինչ, անի։ Վարդանը կուտի։ Անպայման։ Այստեղ Լավ, բերեք մի հատ ասենք, բարով տեսանք, բարով հավաքվեցինք, Աստված որը բարին ա թողենք կատարի։ Երեխեք ջան։ Երեխեք ջան։ Զգուտ կենաց։ Իմ աղջիկ, բարև։ Մեր երեխիները։ Բեր սիրուն ջան։ Սխտորը լցենք ու Այո, սկսենք։ Ես էլ կներեք, որ սխտորի հոտ կգա։ Դե դա հիմա։ Ծով սիրտս դարձրել ես բարակարու։ Ասի, Բարի։ Անդրանիկ Գոշյան, Գարսի Միտոյան։ Ռամույթն է։ Վոկալի հովանավորող ես։ Հա, յանի այդ համալիրի մեծ զալի կողքը ֆուտբոլ են խաղում, հա, ինձ միկրոֆոնով երգենք։ Երգեմ, բաց։ Աչքերս քեզ նայելով չեն կշտանում, չեմ գալիս նեղանում ես, նայում եմ ամաչում ես, ասում ես ինձ խաբում ես, ասա ոնց անեմ, չեմ գալիս նեղանում Վայ, արա, վայ, արա։ նայում եմ ամաչում ես, ասում ես ինձ խաբում ես, ասա ոնց անեմ, հանում ես սիրտս տեղից տանում հեռու, ծով սիրտս դարձրել ես բարակարու։ Արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, սիրտս կմարի, սենց առանց յարի։ Հաշվիս խում եք ստեղծել։ Խաշուտողների բերանները կպնում ա, չեք ավ երգել։ Էլ իշտարդուն ես, իսպես անուշիկ ջահել յարուն ես, Երևանի սիրուն տղա, էլ իշտարդուն ես։ А я хочу, а я хочу обнять, подпишем бегать, голубей гонять, дразнить Наташку, дергаться косу, на самокате мчаться по двору. А я хочу, а я хочу обнять. Бакришунгекс голуби гонять, дразнить Наташку, дергать за косу, на самокате мчаться по двору. Գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես, մայիս ես արևով։ Գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ։ Գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես, մայիս ես արևով։ Գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ։ Ապրեն պարողները, ապրեն պարողները։ Այս Աբոյի, Աբո Ադամյանի նոր երգն է։ Կողծել եք։ Աբո ախպորը բարև է։ Բարևում ենք։ Հուսում ենք մի օր մենք դուետ կերգենք։ Կգա այդ օրը։ Կգա այդ օրը։ Այս հատ կեթա Սասունի մոտ ձայնագրվեց։ Մենք բենդը սարքենք էլի։ Ալինա ջան, մի հատ հետաքրքիր բան հարցնեմ։ Ուզում եմ դիմեմ մեր հայ ժողովրդին, մեր հետևորդներին։ Ժողովուրդ, ով գիտի սիրեկան անունով մարդու։ Ում տուն կա, ում աղբերն ա, պապան ա, չգիտեմ, քեռին ա, որ եղբորին ա։ Էս աղջկա, էս թագավոր ամուսնու անունը Սիրեկան ա։ Ու մենք չենք կարող իրան դիմենք անունով։ Ազգանունով ենք, ազգանունով ենք դիմում։ Պաշտոնապես ենք դիմում։ Պղտոր մտքերով մարդիկ անունը չեն կարող տալ։ Լսի։ Ու Ալինան շատ հետաքրքիր դեպքեր ա պատմում, ես մի ժամանակ պատմենք սենց որ։ Շատ լավ ա, անունը շատ լավ ա, տեղին ա բերում։ Բայց կնանիքից բացի տղամարդիկ կարող են ասեն մի քիչ մի Սիրա։ Թող բոլորով մասնակցեն այս քվեարկությանը, ովքեր ունեն սիրեկան անունով մարդ ծանոթ Այո, կամ բարեկամ։ հարազատներ, բարեկամ, Ուզում ենք իմանալ մենակ դու ես, թե ախպեր։ Եթե չունեք էլ ձեռք բերեք։ Քո համար Անպայման սիրեկան անունով տղու հետ ամուսնացրեք։ Չեք փոշմանի։ Բայց անունով սիրեկան, ոչ թե Անունով, անունով, օրինական, անձնագրով կստուգեք։ Տվյալները փակին տուտենամ։ Դե զորո է ցույց տալու։ Եթե երբ որ համընկնում չի լինում անունով։ Հա, բայց եթե աշխատում է այդ զրոյի պահը։ Հա, եթե համընկնումներն է։ Բայց ազգանունով։ Իրեքն էլ պիտի համընկնի այդ։ Քո ազգանունը Անուն, ազգանուն, հայրան։ Մարտիրոսյան։ Մխիթարյան։ Մխիթարյան, Մխիթարյան։ Արշալույսի։ Դու սովորել ես արդեն այդ անունին։ Այո։ Սիրեկան։ Ամենալավ անունն է։ Ալինան ասում է մի օր ուր էիք գնալ ձերը, որ ասել Սիրեկանն էլ ա գալ։ Իսկ ամբողջ աշխարհում չէ՞ նայում։ Եղել Հայաստանում։ Պատմությունը պարզ։ Հələ, հələ մի։ Հայաստանում։ Ուրեմն սկեսուրս շտա իհարկե իմ մամա մահացել է, Թալինում են, իրանք թալինցիներ են։ Դժվար է։ Պանիր էր սարքում, թել պանիր, տանում էր Գյումրի, վաճառում էր։ Եթե հայկական պասպորտ Վաճառելուց հետո մտել է ունիվերմագ, ուզեցել է Սիրեկանի համար կոստյում առնի, այդ աղջիկը դիմել է վաճառողին, ասել աղջիկ ջան, Սիրեկանից հագով մեկ կոստյումով ցույց կտաս, ասել չես էլ ամչրա, եկա կնիկ ես Սիրեկան կպահես։ Так что, բայց դե Էդի բանն է։ Ուզում ենք իմանալ քանի հոգի կա այդ անունով։ Կարծում եմ, Բայց հետաքրքիր է, իրոք, կա էլի։ Դու պապիդ անունն ա էլի այդպես։ Պապիկի անունն է։ Պապուս անունն է։ Ուրեմն կա։ Չէ, Սիրեկան, Սիրակ լսել եմ, Սիրակ։ Այդ Սիրակ, Սիրեկանը, Սիրեկ, Ինձ շատերը իմի Սիրակ են ասում, չգիտեմ։ Դու ինչ անուն ասես, տալիս եմ, բաց։ Ում որտեղ հարմար է։ Որտեղ հարմար է։ Բայց ամենապաշտոնականը Մխիթարյանը։ Աննան դե ծնվել է, որ Մարիա արդեն սպասում էինք Հետո Մարին, գործի բնույթը մեր ոնց է, չորրորդ վեշտի հարկում մի հատ ազգանունով պապիկ են կար, դիմել, ընտանիք էր, էլի, ասում էին, ամենանունը սովոր Ալինայի Սիրեկան, Ալինայի Սիրեկան, երևի անդադ խոսացել են, տանը, աղջիկա կողքով ասում է, շատ համեստ աղջիկ է, խի Սիրեկան է, համեստ է, երկրորդ երեխեն ա ունենալու։ Հետաքրքիր է։ Ճիշտ է, խայտառական է, բայց լավ է։ Խայտառակ է, երբ որ պղտոր Այո։ Այո, մաքուր մտքերով։ Եթե մաքուր է մարդու միտքը, Արա, ընկեր, Սիրեկանի պղտորն ու մաքուրը, որ։ Ներկայացնեմ ժողովուրդ ջան։ Սիրեկան բառը, ես էս վերջերս եմ իմացել, դա սերն է, ամեն ինչի հանդեպ։ Այո։ Դա հենց Աստվածը ինքը դա սեր է, ընդամենը։ Եվ այդ ի պատիվ դրան մարդիկ իրանց երեխեքի անունը դրել են Սիրեկան։ Սեր ամեն ինչի հանդեպ։ Այդ նկատում են։ Հետո մարդկանց մտածելակերպը պղտորվել է եւ այլն եւ այլն, խառնել են ուրիշ բան են հասկանում ու դες ամաչում են երբեմն այդ բառը ասել, բայց իրականում դա ասենք սերը սնունդի համար, կնոջ, երեխայի, բնության։ Բայց ունես չէ, չէ, որ դա իրականություն դառնա, ասենք, անունդ մի օր կպնի էլի, այդ ասածի հետ, ասենք, սիրեկան ինչ որ մի տեղ։ Ես Ռուսաստան ես։ Ռուսաստան ես ապրել։ Ես բոլորին սիրել եմ մաքուր սրտով։ Ասում է, նշան դրեք իս հորաքրոջ տղեն, որ բաժակ աճարել է, հա, սիրեկան լինես միայն Արինայի համար։ Անես քեր։ Եթե լե ձևի անես քեր։ Հիմա մնում է դրանք էլ քանի հոգի ունենք մեր հայերից։ Այո, բարեկամներ, եղբայրներ, ու շատ է ովքեր որ պատրաստում են սիրեկանների հետ ամուսնանալ։ Այո։ Իհարկե անունով։ Անունի հետ։ Այո։ Շատ շատ շնորհակալ ենք հավաքույթի համար, շատ հավեսին ժամանակ անցկացրեցինք։ Հավես։ Մեր Ձեր կանալին պայծառ ապրեք, երեխեք ջան, ապրեք։ Անային բարևեք, Այո, բոլորին բարևեք, ձեր հարազատներին, հորքուր, մորքուր, քեռի, քեռակին, բոլորին։ Այո։ Հորքուր աղջիկ։ Հորքուր աղջիկ։ Որ կնայեն։ Կնայես, ու խոր կտան նայենք։ Այո։ Մենք այսօր էլ էլի ունենք շատ երկար ճանապարհ գնալու, այսինքն բուռն օր էլի, այտենց, ու այսօր մամաս ա գալիս։ Այսինքն լուսադեմին։ Մենք իմացանք մի քիչ։ Այսինքն որոշեցինք մի քիչ։ Ու այդ որոշվել է, շատ ուրախացանք։ Որոշվել է մի 3 ժամվա մեջ։ Դուք էլ ներկա եք։ Ասում եմ տատին էլ չգիտի։ Հիմա մամաս էլ չի իմանում։ Դուք այնոմա լավ։ Ես էլ եմ Որոշեցինք մաման գնացնել Վաղագի մոտ մնա, քանի որ Վաղագի օրերը երկարում է։ Սենց է, ընտանիք, այդ նշանակում է ընտանիք, կոչվում է ընտանիք։ Ամենակարևորը։ Մեկը մյուսին։ Այդ էլ մնաց իմը, Վաղագ ջան։ Հագնվեցինք։ Որ հագնել եք, որ եթանք։ Բա որ ես էլ չվերցեմ էլի։ Բա։ Արքայի մնաց։ Անձրևով մտանք, ձնով դուրս ենք գալի, բայց 3-4 աստիճան տաքություն ա, կարա ձուն գա։ Պոլկովնիկ։ Դուս անջատել։ Հոպ։ Մի րոպե։ Ձյուն ա գալիս։ Չէի սպասում, որ ձուն կլինի։ Լավ, կերած խմած է երևում, հա։ Բա, բալանին էլ մնացել է Վարդանի մոտը, մենք էլ բալանին ենք ման գալի։ Հələ Ալինայի սիրեկանի ավտոն ուր է։ Այդ ավտոն այնտեղ է, որ մենք եկանք։ Հələ ինչ է սիրեկանի ավտո ունի։ Սիրեկան Մխիթարյան։ Ահա։ Արա, տենց ես բռնացրել։ Սիրեկան Մխիթարյան։ Լսի, ասում եմ Ալինայի սիրեկանի ավտոն ինչ է լավ ավտո է։ Դե ձեզ բարի ճանապարհ ապրես։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Լավ, եղբայր ջան։ Լավ։ Շատ մերսի, լավ ժամանակ անցկացրինք, արա ինչ ձուն ա գալի։ Լավ եղանակ։ Всё, տուն վերադարձանք։ Այնքան հեռու ենք գնացել։ Հիմա մի քիչ չորանանք ու շարժվենք դեպի Գառնի։ Այդ ընթացքում, հարգելի բարեկամներ, գրանցվեք ալիքին։ Ալա տես, ձյունը։ Հեչ չէի սպասում, որ ձյուն կգա։ Вообще մտքովս չէր անցնում։ Այնտեղ էինք նոր, այնտեղ էինք։ Ու մենք լուսադեմին կդիմավորենք մամայիս այսօր։ Հիմա որոշում ենք, թե ով որտեղ պիտի մնա ու ինչ է մեր գնալը։ Ոչ, մեր կյանքում բաները փոխվում են։ Համար ոնց տեսնում եք, ես տունը պուջուր եմ տեսնում։ Որ սա իրար հետ ելնեն։ Ոչ, 3 ժամվա մեջ ակամայից ահագին բան ա փոխել։ Սա տոմս ունենք, մաման տոմս ունի։ 10 րոպեվա մեջ։ Հիմա մտածում եմ ավելի լավ մաման գա, այսօր գիշերը տեխնիկի գա, դիմով ենք, դե տեսակ արդեն։ Այսինքն կտենանք։ Մի քանի օր մենք մամային կտենանք, հետո մենք կեթանք։ Ինչը վաղի գործեր տանք ինչ ալի։ Իսկ հիմա գնում ենք Գառնի։ Այո։ Գնում ենք մեր բարեկամ հարազատներին հանդիպելու, մի լավ իրիկու անցկացնելու։ Ինչի ենք ուշ եթում, որովհետև գործի են բոլորը, գործից պետք է գան, նոր հավաքվենք իրար վրա։ Դրա համար հիմա եթանք 4 անցա, 5-ից 20 պակաս, 5:30 կհասնենք։ Ինչ ես անում։ Չգտնես անգամ չի բերի։ Քեզ գործ ենք տվել։ Հետևորդների տեսահոլովակներն եմ ապահովում։ Այո։ Գնաց կլուպեն։ Դեպի Գառնի։ Ես սպասում Դիանա։ Անձրևի հա, բայց ձյուն։ Ես վաղը մի 4 գերանք գցեք ստեղ կանալի վրա։ Նեղը։ Այս ծանր ավտոն ոնց է հալում դրա վրա։ Դե ծանրություն դժվար է, բան չլինի։ Նեղը, ուղղակի երկու ավտոն չի կարող անցնել։ Впереди камера на 60. Մտանք Գառնի հանրապետություն։ Այսինք լցել է։ Հա, թող առաջ։ Այս խոշորացումից հետո դարձել է Գառնի Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգներ։ Ինչ ձուն ա գալի։ 266։ Գողթ Երևան։ Հա։ Նա նայեք ինչ սիրուն աղջիկ է, մի հատ թաթիկով արա, այ տենց։ Մեր հրաշք անձնավորություն, ամբողջ Բելգիայի մեջ մանես գալի մի քանի հատ են, մեկը ինքն է։ Մի տեղ է։ Մի տեղ է։ Մի բազմազավակ մայր, եկել է երեխեքին դպրոցից վերցի։ Լուսիկը ոնց է։ Ինքն էլ Գառնեցու թոռ է։ Լուսիկը Արփինեի մոտ է, ես էլ մենակ երեխեքի հետ։ Այս շաբաթ է կառնավալի շաբաթ է, մի օր Բա կառնավալներն եկավ, բա մոտեցավ կառնավալները, դու տես։ Այնքան մնացինք Հայաստան, մինչև կառնավալ եկավ այս։ Իրանոցով են դպրոց եկել։ Լուրջ ես ասում։ Հաջող, հաջող, սետս, հաջող, ցավոտ տանը։ Հաջողներ։ Հաջող սիրուն ես, հաջող։ Աղջիկներ, հետևի շարքում։ Այո, հետևի շարքում։ Ինչ ընտիր ճանապարհ է։ Ոնց ասում, բոկու բոկու պաչիկներ։ Բա։ Aujourd'hui, aujourd'hui. Aujourd'hui à la maison չբլի, բա ոնց չխոսանք։ Ասա, je ne parle pas français. Je ne parle pas français. Oh, je parle. Je parle. Հաջող։ Էլի հունարեն լավ էր։ Հաջող, bye bye։ Bye։ Ես մի քիչ parler ֆրանսերենով։ Voulez-vous coucher? Նսի ասել են կարագ իջնենք։ Հատուկ ձունը մեր համար է եկել, որ ոտներս չցեխոտվի։ Հագի Վահագ ջան, դու թաղում ես։ Ոնց է, սա վերցի մոտ է։ Այդ կոմպյուտերը թողում եմ մեջը։ Հեսա գանք տանենք։ Պետք է ասֆալտ անեն ստե։ Խոսք են տվել։ Կարաս կապոտորա, կապոտարա։ Զանգը խփեք։ Ոտերով զանգը խփեք։ Այն բադերին մորթին ստեն, թե չէ։ Այն բադերին մորթին։ Մերկ են բադերը, գոնե մորթին։ Օ, ես ուրեմն չկա։ Ո՞վ է։ Լեյլա։ Բարի օր, բարի Նիկո։ Դու հարսն ես։ Բա իմ հարսիկ է։ Էս էլ ուրիշ հարց է։ Ոնց է ես։ Ո՞վ է մերսի։ Ինչ կա։ Ինչ ասես։ Արի հարսիկին տես ինչ մի հատ նուրբ բան եմ տալիս։ Հələ նայ, հələ նայ։ Հələ հարսիկ։ Արեսի։ Քո ձեռով ես խաղել։ Էսի Գառնիի դաշտերից ասել մանա։ Գառնիի դաշտերից է։ Ծառնակից, ծների տակից հավաքած։ Ո՞վ է դու։ Ամուր է դրել ինձ տնն։ Ինչ պատի։ Աթվա, պայման։ Աշոտ։ Ինչ է լավ գալիս, մի ժամանակ գալիս ենք, Ինչ կա։ Ոտեղ է։ Նպես էլա։ Հարսիկ ջան։ Բարև ձեզ։ Մենք սխտոր ենք կերել։ Մենք էլ սխտոր ենք սարքել։ Ար Վարդան ջան։ Հեռախոսն էլ անդր կոմպյուտերն էլ, բայց նայ չկպնես ոչ բան։ Էդ մեմանդա ես, տենամ ինչ անում դե։ Բաշոյ քուրիկ։ Հələ գնա տենամ ինչ ես անում, բաշոյ քուրիկ։ Ինչ եմ անում։ Հա։ Էսի խորովածի վրայի սոխն ու կանաչին։ Էսի խորոված։ Էսի թավա խորոված։ Հա, դուխովկի։ Հա, պատան չէ։ Էսի սենց խաշ ձուկ գլուխներով։ Այո, մասնագիտական։ Այո, էս էլ ձկան խորոված։ Ահա։ Ձուկն էլ, հա, ձուկն էլ քուրիկ բռնել է իր ձեռով։ Ճիշտ ես, հենց իմ ձեռքով։ Այո։ Բռնած, մաքրած, Գառնի իքրա սարքած։ Ովքեր ճանաչում են այս աղջկա դեմքը։ Էս ի՞նչ է։ Էդի հագի կանացի տապշկա է, բայց հագի։ Հա, բայց այնտեղ բանա խալի է, հագնում ինչ է։ Դե լավ, ավելի լավ, գնա խալում են, ապուկում Լավ։ են։ Ոչմ։ Այս գեղեցկուհիները իմ հոպարի աղջիկներն են, ժողովուրդ ջան, իրանք այս աղջկան կտնենաք մի լավ ուտող խմող։ Ինքը դեղով տեղից ինչ է լավ ձեռ ունի։ Ես նոր եմ տուն եկել, գիտես չէ՞։ Դու որտեղ ես հիմա աշխատում։ Իշխանություն Գառնի։ Գոքորի մոտ։ Այո, Գոքորի մոտ եմ Բայց աշխատել։ ժամանակին ուրիշ տեղ էի, ես քեզ ուրիշ տեղ եմ եկել 7 քար եմ աշխատել ժամանակին։ Այո։ Ասես ես 70 տարեկան եմ։ Զարմացա։ Ինչքան է։ Լավ, Դու չի ասում պարղուցել ես։ բայց դες պարավանը մնա 50 տարեկան ջահել աղջիկ ես։ Երեխեք ո՞ւր են բա ձեր։ Մեծ են, լավ։ Ո՞ւր են երեխեքը։ Մտցել ենք սենյակ, դուռը փակել ենք, ավիրել են ունտեղ։ Ես եմ ասում, մի քիչ շատ հանգիստ է, չէ՞ դու։ Էսա եկամ ապեր։ Երեխեք։ Յա, ես հələ մի րոպե, ես ամբողջ մի բանդա է աստե։ Երեխեքին դե բան կա, բերեք տվեք երեխեքին։ Էդի Աշոտիկն է։ Էսի չի թողի։ Երեխեք ճանաչում է որ։ Չէ, մի քանք թողի, Հեսա կամաց, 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 կամաց տելան։ Իմ հոպարի հարսն է։ Հա, ինքը լինի։ Ծանոթացի։ Հա։ Ինքը նայ։ Արի, արի։ Դե արի փոփաչի։ Բարձր է։ Ես ավաղ ջան, բեր։ Օրոխբոր փեսա։ Բայց ոչ, ես օրոխբոր չէ, էլի, էնի ուրիշ օրոխբեր օղորմած, էլ բարի սապերը։ Էլ բաժանա, օրոխբոր փեսա։ Երկու բաժանա, բայց խոսում են իրար։ Խոսում են։ Չէ, քո ասա կենաց։ Էսի Գրիշաբեն ասում է ձկան ոտը գլուխն է։ Դա։ Ասում ես, մեր աղբոր հետ խոսացիր Մոսկվա։ Զանգեց, բանից ենք գալում, հոկտեմբերանից զանգեց Արմենն է։ Արմեն։ Ուրախ եմ, բայց չեմ։ Դիտմամբ խոսում ես, որ ասենք ինչ ոչ, կողմ է բավական մեկ նոր, այ։ Վերջ, մենք խմենք խոսքը, բայց ո՞րն է։ Բարով տեսանք։ Սենց, արած ես ցամն էլ տանեմ եմ։ Ինչ դու, լավ։ Որ կա, Արմեն ջան, որ կգաս, արի Գրիշաբերի մոտը։ Սենց կհավաքվենք նոր։ Բարով տեսանք։ Հասարնեց խոսալությունը դիշ ջիգարով տղա էր նա։ Ջիգարով տղա։ Արեսս բերեց։ Անուշ խմեք, բարով տեսանք։ Չխմես անգամ։ Չէ, ես չեմ խմում, տեսան մամաս դիմավորեմ։ Դու իմ դեմը չես էլ խմում, ես գիտեմ, այո։ Այո, մենք տես մեծին հարգող մարդ ենք։ Ստեյա Հունաստան։ Բա, հեսա բերեն իմ մնացած ձկները։ Հունաստան համ ծնող, համ ամեն ինչ, ցավոք։ Քեզ առողջություն, մենք շնորհակալ ենք։ Քո էս գալու համար իրոքից շատ շատ շնորհակալ։ Ապրես, ցավոտ տանը։ Ապահովեցիր ներկայությունը։ Առողջություն ըլի ձեզի բոլորիդ։ Քեզ էլ, որ միշտ մեր կողքին ես։ Լիքը լինի, առողջ ելի, մեր կողմն էլի։ Երկրի խաղաղություն ըլի ու աշխատանք շատ ճարեք, ստեղծեք։ Էդ ելնող, էդ ելնող։ Տունը նստելով ոչ մեկը բանի չի հասնի։ Էդ տուն նստողներն են, որ երկիրը քանդում են, ասում են, ինչի չեն տալım։ Արա, որը պիտի բերի քեզի տա։ Ես էլի առողջություն, Ջանո, առողջ լինես։ Իսկ երկու օր նստի, Դե, շուտ, շուտ, արի, շուտ, շուտ, տես ինչ ալնեմ։ Էս, էս, տես, դե ինչ է, Կյանք քաղաքն ենք էլի։ Էսի մի հատ կայծ է պետք, է մեկ հատ զանգ, մնացածը մեկ։ Աշոտ, մենք պիտի Արսանիկ նայենք, Աշոտ։ Խնդիր չունենք։ Էդ պահը կդնես ու պարել է հունական էդ մեղեդին ընդեղ։ Պիտի քեզ տանենք Հունաստան։ Հաստատ։ Պարել սովորես։ Հետո պարել էցի պետք է, գամ Հունաստան։ Աշուն կտանես ինձ։ Աշուն ամառային ավազին են փռում։ Չի համար ժամանակ չի։ Մեր մոտ աշունն էլ է համար, ոչինչ։ Մենք տենց Ես ամեն օր Շեն մնա, շեն օջախը։ Հանգստանաս, Գրիշա։ Այո։ Որ պետք է տան։ Հələ տեղը ավելի շուտ կկարողանանք։ Որ մաս շփվեմ իրար հետ։ Ուզում ես էլի տենաս։ Ուզում ես պահեմ, պահում ես։ Կարանք մեռնենք սրտի։ Կարամ ես իմաստով Անուշ։ Իսկական ձմեռ է։ Թազա, նո։ Սոմալի անգամ էլ եկանք սենց ձմեռը։ Է որ ասի, ոնց ասի, բադերը մեղք են։ Բադերը մեղք են, գոնե մորթի, բայց ջրի մեջն է։ Բադերը մեղք են, ասում է մորթի։ Ասի, հանկարծ մայիս ինչ ասես մեղք է։ Ա, դա։ Ում ես մանգալի։ Ջրել սրտի, Նիկո։ Աշոտիկին, մեծ Աշոտիկին։ Հաջողություն, Գրիշա պեր ջան, լավ մնաս։ Բարևեց աղջիկների։ Քեզի լավ պահի, որ մենք միշտ քեզնով ուրախանանք, հպարտանանք։ Մարիկ ջան, շենը մի շեն օջախը, լավ էլի։ Ձմեռը։ Բադերը մեղք չեն, չկան բան։ Բադերը մորթերը, բադ չկա։ Տես էլոն։ Բադերը չկա։ Բադերը մեղք, բասա, բասա մեղք են։ Բադերը մեղք են, ասում է մորթի մայիս։ Բայց ասում է ջրի մեջ են, բադը ջրի մեջ կլինի, Նիկո։ Ձմեռ են էլ։ Արա, Հա, բայց ինչ կլինի։ Հիշում ես, որ ասա, մեղք չեն մայիս ընդ նստած են։ Մորթի, չէ, որ արի Գոնե կերան։ մորթի, ասի կանի բռնեմ մորթեմ։ Հələ ասում եմ, մայիս ինչ ասես մեղք անգազ, հա, մայիս Էլի շապել, ես պատմություն ասեմ նոր։ Ստե կուրկուրները ջրի մեջ են։ Հա, ջրի մեջ։ Ինձ ասին դարտու պախի գումսա թե ինձ ջրը ավելի բան։ Այսենց, ոնց որ Իսկ ոչ Մեկ էլ ստե ամոր նկարում է ինչ անում, մեկ էլ են անդե բադերը նստած են ասես։ Բադերը իրաց գործին են, ջրի մեջ նստած են։ Բադերը մեղք չեն, գոնե բռնի մորթի։ Յանը չի։ Յանը մրցում են։ Մրցում են, ասում է, ջրի մեջ։ Դե որ մեղք չեն, մեղք չեն։ Մենք կան խնդացինք։ Դա։ Ես ինչ դա Մի հատ էլ ընդեն ասա, քե թազա կողը։ Թուանի։ Չարը մը վրես, ես կրակի վարը տակը։ Հա, մենք սովոր ենք, գյուղի մարդ ենք։ Էս ասի, պարոն։ Հեսա արի մի ջիգարով խմուկ մարդ է։ Փեսա ասում ես լավանում է։ Ա, մի էլ փեսա չկա։ Աս չան։ Է, պստիկ փեսա։ Մեզնից անմատո։ Աշը սենց եկավ, պստի մս։ Ախպեր ջան։ Լավ է, ես ասում են, այդ տեղի որ կազմակերպենք, հլի չի ստացվի։ Բայց մեծ հավեսին բան ունեմ, նպատակը։ Նպատակը գոնե ասեմ, կարող եմ մինչև այդ, բայց այդ Կլինի, կլինի։ Մի հատ սաղ լավ բան կազմակերպեմ ընդ։ Հավաքվում ենք, որ նորից հավաքվենք։ Կգանք, կհավաքվենք, բա, լիլիկներ Գրիշ կգա, ապե։ հետա մեր բաններ կգա։ Որ տենց կանչես լիքն ենք, կգանք, իրար։ Հավաք արդեն բան են, էլի։ Այս զբորկեն անենք, մոտիկ ցնենք իրար, որ 2027 թվի նոյեմբերի 7-ին, դե 26-ին արդեն զանիտ ենք Երևանում։ Լենականում ենք անելու։ Այդ վաղ ներ հագի մարդ դուս կհավաքվի։ Այո։ Բանա չէ, սմենի, սմենի չէ։ Այո։ Ունի այս մարդը սմեն, հա, այս մարդը չունի, հա։ Մենք ոտի վրա մի կարգի խմենք, ոնց դե մի հատ նկարող, դե այդ վաղ դե էլ կա։ Մի հատ նկարող, դե թանկերից չէ, ախպեր, դե։ Բայց մոնտաժ կա։ Հագաստան չբռնես։ Կին են նկարում, ախպեր։ Բայց կին են նկարում։ Բայց արամ են մարամի կբերենք նվագեն, դեռ ասա տպ-տպ, լավ են, թող Էլի շապեր։ Հնարավորությունը կա, արդեն կա, այդ փողերն էլ գալում են, ժողովուրդն էլ ուշում է հիվանդներին, որը ինչ հիվանդությունի տվեք ինձ, մեկը այս տարող է։ Էլի շապեր, առողջ լինես, ախ։ Այն մամիկոնի տենն է մեղք։ Քեֆեր կանենք։ Այն հիվանդություն չի կարող, 10 տարի հետո։ Գնա, լավ։ Давай, ցավոք, գնա։ Չեմ ասես, մենք ինչ չեմ ասենք, էլի։ Հաջողանանք։ Անգան գնամ ես։ Давай։ Ես էլ Գնացին ներս չեմ ասենք։ Ճամփի վրա ենք։ Մաման պիտի դիմավորենք։ Ճամփեցինք։ Գրիշ պապին, հեսա կյան տղայնակները, փեսեքը։ Էդ մեկ այլ չեք գա։ Էդ հələ էդ հա, դրանք ինչ անում։ Կարում գնացեք։ Որտից սկսեմ։ Այ քեզնից սկսեմ։ Զգուշ կելեք։ Վայ պստելու։ Էլի առաջ հանգնում էլ տես։ Նա պաչեմ լը։ Կամերա ես։ Давай, братан։ Ջան, թե ախպեր ես։ Արի դուսը։ Ստե տակը, պաշտպանենք, գտնենք դուսը։ Հաջող Մարգարիկ։ Ախպերս, ապրիշ։ Հաջող։ Հաջող։ Ոնց որ քիչ է, կողմը թողի։ Օ, ես ինչ գալա գալի։ Կայն իլ տենամ ես թե ինչ ալում, այ։ Հələ տես ոնց է եկավ որ մարդիկ մենք էլ ասում ենք պրծ ավելի ինչ ծում։ Հələ եղևնին։ Մամայի համար է գալի, ինա մամայի համար է գալի։ Հա մեր տոնածառները շատ սիրուն է։ Սա ջարդվել են տոնածառը։ Էս լսերն էլ։ Давай, քեր ջան, անփորձանք։ Ապրես, ապրես։ Մոռացել եմ որ արդեն։ Օրա ինչ լավ եղանակ է, տո։ Տո բա ինչ։ Էլ ինչ ցեխը մեր ցեխը մնացել։ Օրա սաստիկ ձմեռ է։ Ով էր սպասում որ սենց կրնի։ Հələ բացի դուռը մի հատ էսի դրենք մեջը։ Ասենք ցտեսություն Գառնի գյուղին, մեր հայրենիքին, մեր հարազատներին։ Շնորհակալ ենք շատ։ Լավ օր ունեցանք այսօր հարազատական փոքր միջավայրում։ Մեր քչաթիվ հարազատների հետ։ Հաջորդ անգամ ավելի շատ օրով կլենք։ Մեզ կարևորը գալ հանդիպելն է։ Եվ այսօր ինչ օր է, մենք առավոտ պետք է ասենք, բայց ոչինչ էլ օրը չի ավարտվել։ Ամսի 10-ը։ Այսօր ամսի 10-ն է, մեր Խաչոյի ծնունդն է, Սերգեյ Թերմինեի որդու, այո։ Որդու Խաչ ջան, ծնունդը շնորհավոր ապրես։ Սերգեյ ջան, Թերմինե ջան, աշխարհի ամենալավ բաները ձեր բալիկներին, հատկապես Հոբելյարին։ Այո, շնորհավոր լինի Խաչ ջան, Սերգեյ ջան, Թերմին ջան։ Ցերեկն ասենք, բայց ոչինչ։ Ռիմա տատիկին, Ռոմ պապիկին, շնորհավոր։ Աչքներդ լույս լինի, տղա եք ունեցել։ Հələ տես ինչ ծուն է։ Հայաստանում ես մտածում էի էլ չի գացում, բայց փաստորեն եկավ։ Ու մենք գնանք, հասնենք տուն, մի քիչ օդափոխվենք, շորափոխվենք ու գնանք Զվարթնոց օդանավակայան դիմավորելու մամայիս։ Ասենք շնորհավոր նաև մեր Ղրիմի հետևորդ Տիկին Ռուզաննայի թոռնիկի ծնունդը։ Շատ շնորհավորում ենք։ Դանիի ծնունդը։ Մենք քեզ էլի ենք շնորհավորել, հիմա էլ ենք շնորհավորում իմ սիրուն բալա։ Աստված քեզ երկար, երկար տարիների անհոգ, երջանիկ, խաղաղ կյանք պարգևի։ Արժանի զավակ։ Այո, շնորհավոր։ Եվ բոլորի ծնունդը թող շնորհավոր լինի, այսօր ում ծնունդն է, թե փոքր, թե մեծ, կարևորը առողջ երջանիկ լինեք։ Մենակներս վայելում ենք այս ձնառատ։ Էսի մի քանի ժամվա մի 3 ժամվա պատմություն ունի այս ձյունը։ Ու երեկ անակնկալ էր, բայց նենց մտածում էի 3-4 աստիճան տաքություն կա, կարող անձրև լինի։ Առավոտ անձրև էր իրականում, հետո արդեն օրվա կեսից հետո։ Հիմա Գառնի ենք, կարող է այդքան Երևանը սենց չլինի։ Հա, կարող է։ Բայց ընդհանուր ճիշտ է ինքը որոշ դժվարություններ է պարգևում, հա, ոնց են ասում, պատճառում ժողովրդին, բայց ընդհանուր ինքը շատ սիրուն ու հավեսին է։ Կարևոր բան է ձյունը, բնության համար, մարդկության համար, ջուր։ Մենք շատ գոհ ենք այս տարի։ Շատ սիրուն։